Konkret ազգաբնակչության դոմեն ակտիվություններ ինքան էլ բացի մաղով ցանկի դարած չէ, հավանաբար պանդեմիայի հետ կապված էր, շարժում է ինքան շատ չէ, սակայն մենք կազմակերպել ենք մեր պատգամավորների և քաղաքապետարանի տեղերում ներկայացուցիչների և նրանց մասնագետների համատեղ աշխատանքի արդյունքում ներառվել են տեղերի գյուղերի ներկայացված բոլոր խնդիրները, ստացել ենք այդ խնդիրները, այս պահին բյուջեն այդ հնարավորությունը չունի լրիվ ներառելու համար, մենք առաջարկություններ ուղարկել ենք քաղաքապետարան, փետրվար մարտ ամսին հնարավորություն կլինի փոխանցիկային մնացորդ խոսքով մոտ 1 միլիոնի լարի չափով գումարի, առաջարկությունները քաղաքապետարանի ղեկավարության հետ պայմանավորվել են, որ անպայման հնարավորինս կներառվեն բյուջեի փոփոխությունների մեջ։ Ազգաբնակչության կողմից ստացել ենք Հեշտիայի բնակիչների անունից Մարդին Արոյանը ներկայացրել է իրենց գյուղի սպորտալիճի և Ագունքի շենքի վերանորոգման հիմնախնդիրը, ամբողջ ազգաբնակչության անունից է ներկայացված, սակայն կոնկրետ ստորագրված է Մարդին Արոյանի անունով։ Եվ Լևոն Նովի փողոցից Կարեն Թարզյանի կողմից ստացել ենք առաջարկություն գիշեր ցերեկային լուսավորության համակարգը, այնտեղ ընդամենը 12 սյուն կա, սյուններից կեսի վրա տեղակայված է ցերեկային գիշերային լուսավորություն, կեսի վրա չէ, առաջարկություն ենք ստացել, դա ևս կաշխատենք ներառել բյուջեի մեջ։ Այս պահին հիմնական բյուջեի նախագծում քիչ հավանական է, որովհետև հիմնական բյուջեի կոնդուրը արդեն կա, ինչքան փետրվար մարտ ամսին արդեն վստահաբար ես կարող եմ փաստել, որ ունենա 1 միլիոնի չափով փոխանցիկային մնացորդ, կաշխատենք ես գերակայությունները հետագա հաշվի առնելով ներառել առաջնահերթությունների ստացումը։